Պարոն Աճեմյան, ձեզ դժվար է հիշել, հա, երբևէ փողոցային որևէ ակցիայի հանրահավաքի մասնակցելիս, այս անգամ ինչն էր պատճառը, հա, որ որոշեցիք մասնակցել եւ ըստ էության բավական երկար ճանապարհ անցաք, ձեր տարիքի համար նկատելի է, որ, հա, նաեւ որոշ առումով հոգնած եք։ Դրան ջան, ի՞նչ ասեմ, 21 տարի Հայաստանում ապրել եմ, ես ընդհանրապես միշտ գնահատել եմ, ասել եմ փողոցային ելույթները սիրում, բանջի, լավ բանջի, բայց այսօր այնպես մի իրավիճակ է ստեղծվել երկրի մեջ, դանակ ու իսկապես հասել է ոսկորին, այսինքն ամենախելոք մարդուն չարացրել են, իմ նման մարդը, որ ես 21 տարի Հայաստանում ապրելով ցույցի չեմ մասնակցել, միտինգների չեմ մասնակցել, հա, մեկ անգամ, երկու անգամ մասնակցել 21 տարվա մեջ, բայց ուրիշ տեսակ ակցիա էր, իսկ հիմա երկիրը վտանգված է, ամեն ինչ վտանգված է, ոչ մի բան իր դեղում չէ, պետք է շնկել, պետք է այս իրավիճակից դուրս գալ, ես մտահոգ եմ մեր արտաքին քաղաքականությունով, մեր Ղարաբաղյան բանակցություններով, մտահոգ եմ մեր ապակա սերունդով, մեր եկեղեցիով, մեր պարկերով, ավանդույթներով, մտահոգ եմ, դանակը ոսկորին է ասել, ոնց ուզում են անում են, այսօրվա իշխանությունները մեծամասնություն են ազգային ժողով, իրենք որոշում, իրենց անցկացնում են այդ օրենքները, ինչ կան իմացել են, շուտով Ստամբուլյան կոնվենցիան են անցկացնել, բա հետո ուր ենք գնում, ադելությունը, բա ադելությունը, գիտեք, մեր Գիլիկյո թագավորներում մետաղա տրամին վրա գրված է թագավոր հայոց Աստծո կամուկ, Ախպեր ջան, Աստծո կամուկ, ոչ թե սատանաների կամուկ, ես չգիտեմ ինչ մութ ուժերի են ծարայում, որ եկել եմ մի անգամից մեր ազգը արմատախիլ են անում ամեն ինչից, այդ հազարամյակներով, այդ թարերով եկած ամեն ինչը փոխել են ուզում, չի կարելի, մտահոգ եմ։ Պարոն Աճեմյան, այսօր շատերն են մտահոգ եւ հանրահավաքներ են, հա, տարբեր նախաձեռնված, հետարքի ձեր կարծիքը ավելի ճիշտ չէր լինի փորձել միավորվել միասնական ճակատով այդ օրակարգի շուրջ համախմբել, հա, բոլորի ուզածը Նիկոլի հերասումն է, բոլորի ուզածը արդակարգ ընդրություններ են, ես չեմ որոշելու, բույսը չի որոշելու, այս խումբը կամ այն խումբը չի որոշելու, թե հաջորդ իշխանությունները ովքեր կլինի, առաջին հերթին այս չարից պետք է ազատվել, չարից ազատվելուց պետք է արդագարգ ընդրություններ են, ժամանակավոր կառավարությունը, ես չգիտեմ, այդքան քաղաքակետ չեմ, բայց ձևերը կան, չէ՞, լավ, եկար Ախպեր ջան, փորձեցի աշխարի վրա պատմությունների ընթացքում եղել են թագավորներ, որ մի տարի է թագավորել, երկու տարի, դեսել է, չի ստացվում իր հետ, հրաժարվել է, փորձեցի, եկար, երևի փոքրուց ունեիր քո մեջ մի օր երկրի ղեկավարն էր, եղար, քեզ պատմով Բահակ էլ կանգնեցին, նախագահական համարանոցն էլ օգտագործեցիր, վերթալյոթով էլ տրար, օդանավով էլ տրար, ինչ ասեմ, հավեսը չարար, եղիր էլի եղիր, բայց ինչ ես անում, ուր ես տանում ազգը, ամիսներով դունը նստել ենք, մարդիկ իրենց ամաչում են խոսեմ, մարդկանց սառնարանները դատարկ է, մարդիկ մարդկով բաներ են անում արդեն, վերջին իրենց ոսկեղենն են ձախում, արդեն սկսել են տան իրերը ձախել, թաբու է հայերի մոտ, ամոթ է, սովածկը մերնին չեն ասի, բայց սա իրականություն է, ուր ենք կնում, ինչքան կթիման այս ժողովուրդը, ինչքան թեր պիտի թիմանանք։ Պարոն Աճեմյան, մենք կամուֆլյաժի, հա, նկատմամբ հարգանք ունենք, որովհետև հիմնականում այն տեսել ենք քաղաքում, որ կրում են ազատամարտիկները, սակայն այսօր բոլորովին այլ իրավիճակ է, հա, կամուֆլյաժ կրում է վարչապետի տիկինը, բանակից թռածներն են այսօր կրում, ինչպես եք վերաբերում, հա, այս երևույթին։ 2.5 տարի է, վերջին անգամ ես ֆորմա եմ ակել մայիսի 28-ի Սարդարաբադի մեր ճակատամարտի 100 ամյակի օրը, Եգրաբայ հետ Շկերտով եմ ակել, այդ օրվանից ես այսօր ամաչում եմ ակտեմ, որովհետև նսեմացրեցին, ես ֆորմա ակտեմ, մեդալներ գախեմ դոնական օրերին, չգիտեմ, արդեն դոնական մտնոլորտ էր չի թողի, հերոսներին նսեմացնելուց ետքը, դեպքերն ու պատմությունները նսեմացնելուց հետո, էլ ինչ ֆորմա ակտեմ, ես այսօր այս նապատը ակել եմ, անգերս ասած մի քիչ դիետաս կորցրել եմ, այսի հանքիստ եմ, մեջի դրա համար եմ ակել,
ուղագի համաչում ենք հատնենք, ֆորմալ մեդալ են դարել ենք 18-19-20 դարեկանին չիտրաշված լագոդը գանկտում ասում է դու որտեղ ես գրվել կամ ինչ հերոս ես կամ այս մեդալը ինչ է ամեն ինչը նսեմացրեցին ինչ ֆորմա ինչ բան սրբություն չի մնացել դեր հայրը վախում է գաթոգոսը վախում է ամեն մարդ վախում է վախի մտնոլորտ իրար թշնամանք կամուֆլաժ ես խոսում նախ մնաց այդ մտնոլորտը առաջի բան գավան մեր բազգի ուժին ես լիքը ընկերներ ունեմ բանակում ըսպահայական բարձր վարժարաններ ավարտած արդասահմաններում մարդիկ զզվանքով դուրս են եկել այնպես արեցին բանակում բարձրաստիճան սովորած չէ որ պետությունը փողած ախսել այդ մարդկանց վրա այդ մարդկանց վրա աշխատելա որ հասցնի այդ թիրքին այդ գիտությունը դա այդ փորձը դա այդ մարդուն դարիներով աշխատել արել է այսօր բանակից դուրս են եկել ճիշտ է մնում են երկրի մետ եղած ժամանակը սպան մնում ասպա բայց ուր ենք այ անդրադարձակ հերոսներին վերջերս երկու նոր հերոս ունեցանք հա ինչպես եք դուք վերաբերում այս երևույթին արցախյան պատերազմից հետո այդքան երևի կոչումներ չտրվեցին ինչքան վերջին Իուլիսյան հա դեպքերի ժամանակ երևի արժանի էին որ ստացել են հերոսի կոչում բան չունեմ ասելու բայց հնուց այնքան մարդիկ կան որոնք արժանի են հույսով եմ որ մի օր էլ էթիները իրանց դեղը կգտնեն այսինքն այնպես մի թեմա է այսի որ դարիներով երբեք արդար չի եղել դարիներով մահացածներ ողջնել նույն մեդալը ունեն մարդկա բագասարը բարձր մեդալ ունի մարդկա ավելաներ ցածր մեդալ ունի երբեք հետի արդար չի եղել դարիներ ընթացքին բայց ոչինչ ոչ մեկս է մեդալների համար չեն կարել ինչ արել ենք Ադրբեջանը բարդված գողմե հարյուրավոր հերոսներ ունի միլի կահրաման ունի ասկային հերոսներ ունի մերոնք էլ թող ունենան բան չունեմ ասելու բայց չնսեմացնենք սուտից միատ հերոսության համար 4 ժամում կամ 4 օրում հերոս լնելը որ մեկն է դարիներով դղերքը քնել են գիշերը ցերեկ արտացել են վրանին 2-3-ից ծույն նստած սոված թրջված բատրանք հերոսներ չէ իրենց արժանի դեղը չեն գտել ոչինչ թող ուշ լնի թող գտնեն մի օր Դու դա նոր հերոսներ պիտի կան։ Այո, հայրենիքը գաբրի նոր հերոսներով, նոր օրինակներով, նոր զոհերով։ Դրոշը դրոշը սուրբ է, երբ որ միշտ արունոտ է։ Հայրենիքը դաբրեցնելու համար հողին պիտի միշտ մադաղը լինեն հերոսներ, որ հայրենիքը այդպես ապրի, թե չէ կխամրի։ Պարոն Աճեմյան, հիմա նոր կառավարությունը, հա, որոշեց, որ աշխարհազոր է մեզ պետք։ Սա ինչով է տարբերվում այն ազգբանակ գաղափարից, որը այս նոր իշխանությունները մերժեցին, իսկ հիմա աշխարհազորի մասին են խոսում։ Անձնավես չեմ ուզել խորանալ ու չեմ էլ գարտացել, միան վերնակիրն եմ տեսել։ Միան վերնակիր եմ։ Չեմ հետաքրքրվել։ Ես ինքս իմ մասին կարամ խոսել։ Աշխարհազորային գասեն, երկրաբահ գասեն, բանակ գասեն, զինվոր գասեն, գամավոր գասեն, անունը ոնց ուզում են թող փոխեն, բայց իրենց նպատակ այս իշխանություններին առաջի մի օրից մի հատ երկրաբահին խփել են խփին, երևի թվում է ինձ, սա իմ անձնական կարծիքն է, այնպես բան չեմ ասում, որ այդպես է ու վերջ, երկրաբահին խեր անիծեցին, հիմա եկել են ուզում են մի հատ երկրաբահի պես բան սարկել նորից. Սա իմ գարձիկն է, բայց իրականության մեջ անձնապես իմ համար ես ասկի զինվորն եմ, հիմա անունը ինչ ուզեն թող տնեմ, բայց եթե մի հատ ոչնչությունը պիտի կա ինձի գրվի դաշտում, պիտի հրամայի, գլուխը կչարտեմ, առաջինը իրան կխփեմ։ Այ հարցը առաջանում, ինչու են լռում ազատամարտիկները, ուր է երկրապահը։ Լրող էլ կա, չի լրող էլ կա, ես չեմ լռում, խոսում եմ։ Ձեզ տեսնելու ենք առաջիկա հանրահավաքներին, հա, այլ քաղաքական ուժերի նախաձեռնած կամ նախաձեռնությունների։ Ես կգանկնեմ այն մարդու գողքը, ով մաքուր է, ով արդար է, ով շիտակ է, ով
Հետին նպատակներ չի դաբնտում, ով իսկապես հայրենիքի շանը մտածում, ես իրա գողքը կանգնեմ, ով ուզում ալնի, իմ համար ինչ տարբերություն։ Ես այսօր էլ ասի, 58 տարեկան եմ, ինձ ինչ է մնացել, 15-20 տարի, ես իմ թաղվելու տեղն էլ գիտեմ, երապլուր, որ անգույնն են ինձ թաղել, էդ էլ գիտեմ, կարող 15-20 օր ետ մերդեմ, կարող 15-20 տարի ետ մերդեմ, բայց ես իմ տեղը գիտեմ, ես ուզում եմ մերնելուց առաջ, հզոր հայրենիք տեսնել, մի կյանք դեր, երբ Սովետական Հայաստան էր, երբ մարդիկ շորտիկ էին ակտում, սև ձովերում, Սովետի տարբեր երկրներում օխայ-օխայ էին անում, ըսպիրկում մենք զենք էինք բռնում, հայրենիք, ազգ, անկախություն և հայտադ էինք համար, պայքարում էինք, ընկերներ էինք զոհում, դղեկը իրանք իրանց էին դրակացնում, փանդերն էին նստում, թատվում էին, իմ պայքարը Ղարաբաղով չի սկսել, Ղարաբաղով չի ավարտվում, ես հզոր հայրենիք դնամ ու նոր մերնեմ, էդ եմ ուզում, ես չեմ ուզում ոչ թե Բուդադ լինել, ոչ նախարար լինել, ես ուզում եմ ուրախ, հպարտ հայրենիքմը, որտեղ երիտասարդը գարա աշխատի դպրոցը ավարտելուց հետ, ընտանիք կազմի, երեխեք ունենա, ես ուզում եմ ձերերուն երեսին ժպիտ տեսնել, առողջ տեսնել, ոչ թե ձերուկը դարիքով մարդը մտածե թեղ արդեմ, թե հաց արդեմ, ուզում եմ դնամ մեր ազգը շատանում է լիքը երեխեք, ասանք ամեն նորաբսակ զույգեր, երիտասարդ զույգեր, կոնե 3-4 հատ երեխա ունեն, էդ եմ ուզում, դեսնել ու նոր մերն էլ։ Շնորհակալ եմ։